հաղթանակի կամուրջը այդպես մոստն է, գնում ենք ընդեղ, եթե օգնություն էլ ինձ Նիկոլ Փաշինյանին, գնում ենք հասնում։ Ինչով եք պատրաստվում օգնել իրեն։ Ճանապարհ փակել։ Ճանապարհն եք պատրաստվում փակել կամուրջը։ Այո։ Ովքեր որ իջնում են հիմա հաղթանակի կամուրջ, տարբեր տեղերից են, հա՞։ Տարբեր տեղերից։ Չեմ ճանաչում ոչ մեկից, ոչ մի ոչ մեկից չեմ։ Դժգոհ եք, որ երիտասարդները դուրս են եկել պայքարում են, ինչու՞։ Հեռու ճանապարհ են գնում, հնարավոր չի։ Այսինքն, որ ոտքով եք։ Այո։ Բայց չէ, որ գլոբալ հարցեր են լուծվում։ Ոչ մի բանը երբեք ոչ լուծվել է, ոչ էլ կլուծվի։ Բայց մարդիկ հավատում են, հազարավոր մարդիկ։ Ապագայի համար են անում, որ դուք այլևս ոտքով չլինեք։ Ինչո՞ւ։